Վանաձորցի գործարար Արմեն Մխոյանի բարերարությամբ Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցում կառուցվել են Սուրբ Ստեփանոս Նախավկայի եւ Սուրբ Հովանես Մկրտչի անունները կրող խորաններ, ձեռք են բերվել նոր սրբապատկերներ։ Դեկտեմբերի 18-ին Գուգարաս թեմի առաջնորդ Տերսեպուհ եպիսկոպոս Չուլջան նորնեց նորակառույց խորանները եւ օծեց սրբապատկերները։ Սրբազան հայրը թեմի հոգևոր դասի եւ հավատացյալ վանաձորցիների անունից շնորհակալության խոսք հղեց խաչքավորին, հիշատակելով բոլոր այն նվիրատվությունները, որ բարերարը կատարել է Սուրբ Աստվածածին եկեղեցու համար։ 2004 թվականից ի վեր նրա օժանդակությամբ թիթեղապատվել եւ ներկվել է Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքը, կատարվել է եկեղեցու մասնակի նորոգում, նորոգվել է գմբեթի պատմական խաչը, տեղադրվել են մետաղական նոր խաչեր, լուծվել է անձրևաջրերի հեռացման խնդիրը։ Սեպու սրբազանն անշահախնդիր եւ սրտաբուխ բարեգործության համար բարերարին հանձնեց օրհնության գիր եւ նվիրեց մարմարյա զարդանախշ խաչքար։ Շնորհակալության եւ գնահատանքի արժանացավ նաեւ խաչքարագործ Սերգեյ Դանիելյանը նորակառույց խորանների համար պատրաստած խաչքարերի նվիրատվության համար։ Մատուցվեց սուրբ պատարագ, որին ներկա էին բազմաթիվ հավատացյալներ։